Պան նախագահ, ինչու եք ընտրել այցելության վայր հենց Սարգարապատ։ Դեք պետությունները զինված ուժեր են ստեղծում, որպեսզի կարողանան ապահովել պետությունների տարածքային ամբողջականությունը, սահմանների անձեռնմխելիությունը և քաղաքացիների անվտանգությունը։ Այս առումով այս պարզ ճշմարտության լավագույն դրսևորումներից մեկը Սարդարապատի ճակատամարտն է և ես իմ այսպես խորհրդանշական այցելությամբ ուզում եմ դրա մասին հիշեցնել մեր ժողովրդին, մեր զինված ուժերին, մեր սպաներին ու զինվորներին։ Պարոն նախագահ, ինչպես կարձագանքեք Նիկոլ Փաշինյանի բազմաթիվ հայտարարություններին կապված արցախյան բանակցային գործընթացի հետ։ Վերջին թարմ հայտարարությունը նրա ասուլիսում հնչած մտքերն էին հունվարի 24-ին։ Մութ օրերին կլսեք իմ արձագանքները, նստևական, հանգամանորեն կարձագանքը։ Շնորհակալ։